Ընկեր Պետրոսյան, խոխ աս հորա, գիտում չում ինչ պատասխանիմ, չորս անկյունդ խոխ ինքը ծուծուվամն, արդեն ծկլթամն, մին դամաշնիկած, կեսը տկլոր։ Մեր փաստաթղթերն էլ չի լալ լրի մեր ձեռքեն, թորքեն հացը մունք օզյալ չենք։ Քանի-քանի տարեցներին մորթալ, կտորալ, թիք-թիքյա ըրալ, Արցախը տա 5 տար չի լի։ Ես Սուսաննա Պետրոսյանն եմ, Արցախից, Հաղորդի գյուղից, Հաղորդի նշանակում է հաղորդվել, այսինքն կողքի շրջանների այդ 7 գյուղերը միասին, ամենաբարձր գյուղը մերն էր, հավաքվում էին այդտեղ եւ իրար հետ հաղորդվում, ինչու՞ չէ նաեւ հաղորդվում էին Աստծո հետ։ Հարս եմ գնացել Ասկերան եւ 28 տարի ապրել եմ Ասկերանում։ Մասնագիտությամբ ուսուցչուհի եմ, աշխատել եմ Ասկերանի Էդմոն Բարսեղյանի անվան միջնակարգ դպրոցում որպես դասվար։ Ունիմ 3 որդի։ Երբ ես դեռ 13 տարեկան էի, 88-ից արդեն սկսվել էր այդ ամեն ինչը։ Հրեկռվան սկսալում եկալ մինչև Բարյակթար եւ ամեն ինչը տեսալում, իրոք իմ մաշկի վրա զգացալում, տա այդ ամենի միջով անցալում, տա շատ-շատ մեծ տեսա ելալ։ 90-ականներին, երբ որ էլի շրջափակում էր, մինչև էդ էլ տատիկներս տեսել են այդ սովը, այդ պակասությունը, այդ ամեն ինչը, մայրս նաև միշտ ասալ են, կնը յուրան հթիաթը կպահե, ինչու ըրալն շատ ավն ըրալ, ինչու առալն շատ ավն առալ։ Ասալ են, քարա կակող, ինչի կարումս բիջարի, սարքե, պահե, կնը ամեն ինչ, հավու բաներ էլ պիտի ունենա։ Ու այդ սկզբունք հավ առաջնորդվել ավ, կարծես թե, այո, մի քիչ հեշտ ա ելալ մեր համար բլոկադան։ Հեշտ ա ելալ, քանի որ եւ մեծ հողամաս ունեինք, եւ հանդի հետ ենք կապված, հենդ են պերալ ենք, բուստան մը բիջերալ ենք, պերալ, հետո այդ ամեն ինչը զակատնելին, զակատը մրալ, չուրցնելին, չուրցրալում, հյուք պահուս տսել է վերասմա պահալում։ Մարդիկ որ սկսալ են սապուն առնելը, ես դե ասինք թա 10 կիլվանուց այդ լվացքի փոշիները պենը վեր իլալա, ասալում լավ, հյուրը ոնևը չտա առնե, ես առալում պատաշ, մտծել ա վեր, հետո կարելի ա դրանավ սապունի փած։ Պատաշը այդ հիմնական նյութն ա, որ խառնում են կենդանիների ճարպի հետ եւ ստանում են օճառը։ Առաջներում մեր մայրիկները մծ-մծ գլխները վիդրոցավ դի իփի սնուլան, անգամ մինչև այսօր մեր կրիշին տակը հղորդ է մեր շենումը, կրիշին տակը վեր եշին կնյար։ Այդ հիմնական այն նյութն ա լի, որ խառնում են, ճարպից ստանում։ Ձեռքի տակ համարյա ամեն ինչ ունեցալ ենք։ Ամեն օր աշխատանքից հետո ես վաստայիս մլալ, բառիս բուն իմաստա, վաստայիս մլալ բոստան։ Քեցալ ենք, այդ մեր աճեցրած բերքը պերալ ենք, անգամ եթե արդեն զգացալ եմ, որ ինձ պետք չի, տանը ինչքան բան կա, բալոն, ինչ ունիմ, լոխ կպոտածում ելալ։ Չուրցնելին նորից եմ ասում, չուրցրալ։ Բայց մտածալ եմ, այդ զակատը վեր ինձ պետք չի, չէ՞ որ այսօր քաղաքում է վեր ասում, ժողովուրդը լոխ սոված են, վեր տրանսպորտ չկա, կարում չենք հասցնենք իրանց, վաղը մյուս օրը վեր կարիմ մինինք հյոմագանի։ Ինձ ինի վեր մնացած են կարիմ պիժենիմ, ստիլի այդ սկզբունք հավամլալ առաջնորդվեիս եւ ամեն ինչ, ինչի տեսալ եմ, ծառեն, տափեն, չուրցնելին, չուրցրալում, պահելին, սրցնելին, ինչքան հնարավոր է սրցրալում, հողը մնանք թաղալ, ստի ամեն ինչ իլալա կարելի ասած։ Միևնույն է, կյամա մին պահ վեր, ինչ որ մին պենի կարիք զգում ես։ Մեծ ցավով օզում հիշիմ այն օրը, որ տալոններով լոխ էլ սա հիշում ենք, լի տալոններով հացը դե, տալոնը կա, բայց հացը կա վեճ։ Հազիվ երկու հաց ենք ձեռք բերալ, 6 հոգանոց ընտանիքին պապիկն էլ մզն հդ, երկու հաց ենք ձեռք բերալ։ Այդ երկու հաց ալ մինը ղարկալ ենք պապիկին, այդ մին հացը մնացալ ա մեր սեղանին։ Ու որպես ես ընտանիքի մայր, այնքան գիտում չում ինչ ապրումներով ասիմ, ոչ մին այդ հացին չի եկալ, անգամ փոքր Տիգրանը, ոչ մին ռիսկը չրալ, այդ հացան կտրե օտե վեր ընտանիքի մնացած անդամներ մնա մեջ սոված։ Դե հացն էլ գիտում եք, լիքան է գրամ այլալ։ Ամենապեն տարապալիցը տա ինձ դե էդ այլալ, վեր մծ ցավավում ես տա հիշում։ Այդ մին քանը գրմանուց հացը երկու օրտի մնաց հալա սեղանեն։ Հետո Սարուշենա լավ ընկերների միջոցով, լավ բարեկամների միջոցով, փառք Աստծո, ալյուր ենք պիրիլ տվալ, մի մեշուկ ալյուր ենք պիրիլ տվալ, դե այդ միանգամից են ճղացու ալյուր լի, բայց թա այդ ալյուրին ինչ համա իլալ, այդ ալյուրին ինչ հոտա իլալ։ Ու սկսալում ես ինքս տանը հաց թխելը։ Օրը 3-4 հաց եմ թխալ, բայց մին հացը հազիվ ընկլի մեր տանը կերալ, բիժինի իսում ըլալ այդ հացը։ Ու ես այնքան շնորհակալ եմ ըլալ մեր օդ ու ջիրան, որ մեր բոստանը կարծես թե այդ տարի Աստված առատապես օրհնալա։ Որ մունք ոչ մի վաղ քելամ չենք վարում։ Այդ տարի ամուսինս շիթիլա բերալ, քելամ ենք վարալ։ Ու այդ քելամ նույն սուստի մոծ-մոծ գլխնե ա դրալ։ Ու քանի դեռ հələ կրեիս ենք լիլա քաղաքինակ, ասում դե լա, մին ընտանիք են որ ստատան պատա շատ ալի, բերալ մին հինգ հատ դի քելամ ալել, մաչան կես կեսի վրա, մին քելամը իրեք կեսի վրա։ Մինքան է բրանի եմ դրալ, մինքան է նորնում դրալ, մինքան է կարալոկում դրալ, մին բոթոլ բենի շիրա եմ դրալ, պատար խաղողում դրալ, ղարկալ քաղաք մեր բարեկամներեն։ Ու այդ իրանց այդ դեմքի արտահայտությունն էլի, որ ասում ա, այդ բրանի չի է, դա վսկը է, որ մզդ է բերալակ, սոր իմ խոխաս ուտլանա, այդ քելամ չի է, գյումջում արծաթ հա որ բերալակ, ու միշտ այդ տրամաբանությամբ, որ ինձ դա արդեն պետք չի լիլալ, իմ ընտանիքս այդքան սպառում չի այդ մթերքը։ Ասալ եմ, ու չէ, բա էս իվյուլը կվերեն աստեղ տափեն կա, դա կարելի է ջուրը ցրած ծմռնը, այդ մարդիկ կօգտվին, տի ինքը լալ մտածեիս։ Ու բնության հետ վեր այսքան կապված ենք, վեր քեցալում տեսալ հենդին, էս ինչ ծաղիկը կա, ու մի քիչ էլ հասկացալում լի դրա բուժական մասը, դրա ասա մարդկանց քյոմեգին էլի հետ է, քաղալում բերալ, ինքան ինձ լավ զգայիս լավ էր, ժողովուրդը մին բենն օզալ ինձ իլալ ա տա տվալում։ Բայց հման չալում վեր հանկարծ մին բեն օզին կա վեճ, տան վեճ, գյացամ թա գիդլանան թա էնա ունիմ տվալ չում, դի էդ պահա պատար փիսում լա զգայիս։ Ստեփանակերտից մի աղջկան ընդհատ գիրում ար Facebook-ում, ժողովուրդ, երեխաներիս քաղցր չայ, կարմ չում ապահովիմ, խնդրում ում, հյուրը պես կոնե ձյուվավ փոխում ում։ Մենք գիրալում այդ աղջկան ասում, ձու չի հարկավեր, կոնտակտն է տո, տվյալն է տո, հունց ղարկիմ լի, մին իրեք բաժակ պեսուկ ղարկիմ։ Մի քանի օր է գիրալա վեր, էսա մարդակիլան յորոնե, էսա մարդակիլան, ու տի գրեցալ չում ես այդ պեսուկը հասցնիմ այդ աղջկանը, տա իմ ստի մինտեղ սրտես երան գյում չում ինչ ա մնացալ։ Առաջներում մզդը ամեն ինչ այլալի, այդ խմոր անելը, այդ թուրուն վառելը, այդ հվաքվելը, ու ես միշտ մծերեն էստի աշկես տակավը ընդօրինակը իսմելա, իշի իսմելան, վեր խմորը հունց հալն, ձերքին էս մասավ էստի խաչը նրալ երան։ Վեր քեցալ ընդ թուրնումը տխին, օղորմածիկ մամաս միշտ ըսեիս ալալ, հացեն էժանություն, մահեն թանկություն, վեր հացը իժանենի բոլբոլենի, մահը թենգինի։ Ու ասմա միշտ այդ անտեր թորքերը հային հացան իրանց կողքեն տիպեն ալալ, հային հացան իրանք կտրեիս չիներա, որովհետև խաչ ա երան։ Մհենք բա մունքել այդ նույնը, վեճին սովածինինք, ծարավինինք, տա մինձևի կհաղթահարվե, օրիշ բենչինի, էն տափեն ժենգյալը կտրում ենք օտում։ Էն պինջարավ մին պենս իփում օտում, բայց դե թորքեն հացը մունք օզյալ չենք, միջև մհենք էլ օզում չենք, այդ հարամ հացը մունք օզյալ չենք։ Դրա հետ էինք կապալ, մունք դեմ կնայիս ենք լալ։ Իմ ռճիս վեր 28 աշակերտ ա ելալ չորրորդ դասարանում, պիտի այդ խոխենք քննություն տան։ Ամեն անգամ ստի այդ խոցը աշկերեն եմ եշել, ուստի իմ մաչիս, իմ պրոշնես հոպտալավ, ասում Աստված, էս խոխենքը քանա ամեսա ձու չեն կերալ, քանա ամեսա մին ստական քաղցր չայ չեն խմալ, ու այդ խոխենքը մինը ասալ չի սովածում։ Հունցն էլ ալ դի դեմ կնայիս։ Ու առաջի անգամ վեր լացում ելալ։ Տա իլալա վեր ես երմ կալալ առաջի դասարանը 19 խոխա։ Ու վերջին դասս հիշում եմ։ Գրիգորիկս հացա բերալ։ Յուրան տատին ստի մին կլոր հաց աթխալ ու հավասար մասերի բաժանալ, 19 կտոր։ Մենք ասմա, Անկեր Պետրոսյան, հիմա էս անգտլան դե հայլա թամամ խոսում չենք, լի 19 օր ընդամենը։ Անկեր Պետրոսյան, հիմա էս անգտլան։ Ասում Գրիգորի բալաս հոգնալս, ինչ հտը ուզում զանգտա։ Ասմա, հացում է պերա լուղջին հտը, ուզում լուղջին բաժանիմ։ Ու այդ երեխաների աշկերը հունցար փայլում, այդ մին կտոր, ընդամենը այսքան մին կտոր հաց ալի ընկնում, այդ մին կտոր հացավը իրանք ինչքան են երջանկացալ։ Ճիշտ է, ծնող ա իլալ, վեր իրանց խանութ ա իլալ, մենակ իրան խոեն հտե չտիրալ։ Մի օր մին պաշկա պիչենի ա տիրալ ու ինձ էլ զանգալ, ասում Անկեր Պետրոսյան, խնդրում եմ խոխան պիրիլանա ձեզ տա, կբացիկ դասարանի երեխաներին պիժենիկ, բայց դե խոխայ ա, վրտորնը պեցնրալ, էմին դասարան է խոխենք ննտեսալ, արդեն ստեղ մին ձև ճնշվում ես, կոտրվում ես, պալուղ քունն լի լուղ օզումն։ Ասալım ծնողներ, մենակ ցամաք հաց, ինչքան կարում եք, լի մենակ տա վրլուղջին ձերքենը տայա։ Տրամաչավնել ենք անցկացալ, էտել ենք ըրալ, այն քեր փախուխանել ինչում ուզում ասիմ, որ զգա իսելալ, հասկանա իսելալ, պահանջել չի, ուզել չի, սուսրած դիմադրալն, սուսրած պայքարալն։ Ամսի 19-ին ես վերքեցալım դպրոց գործի։ Պայուսակս երեմ կալալ տանանտուս եկա, քեցալım գործի։ Ու էդ տա իմ վերջի համարյա տոնքին իլս այլալ։ Եկալım կես ճանապարհին սկսվալա, կռիվը սկսվալա արդեն։ Չորս անկյունուտ խոխենք ծուծուվամն արդեն ծկլթամն, կուճիր խոխենք շկոլան տոնն քինամ, վեր ինչտեղ կարմս, վեր պատվալ կարմս մտցնումս։ Հետո հիշանում վեր խոխասենա դպրոցում ես, ես տեղում քինամ, ետ քինամ ըմ դպրոց եմ պատվալը։ Վեր ասիմ տա հավետ ա թվացալ, քայլերդ վազս տամ, բայց քեզ թվամա տա անսահմանությունա։ Ու այնտեղ սարսափելի իրոք, բառից բուն իմաստով սարսափելի իրավիճակ ա։ Խոխենք ծուվամն ծկլթամն, առանց ծնող, առանց գիտում չում ինչ, ծնողներն եկած, Ընկեր Պետրոսյան, խոխաս հորա, գիտում չում ինչ պատասխանին, վերին ինչ պատասխան տամ, տեղից մս տեղափոխալն այրապորտը, այրապորտում 2 օր է վեր ասма սոված ծարավ մնալուց։ Հետո իշամ տեսա հարևանս քինամ ասկորիավ, հտան կանչում, Կարեն, Կարեն, շտեղս քինամ, տոնս քինամ, ասма հա, 5 րոպեավ նի մտնում դուսկյամ։ Դե 5 րոպեի ինչ պիտի անիս, ասալım քինամ տոն, ինչ կկարիմ, լի պիրիմ, այնքան որ ստեղ լագոն է սոված մարդկանց, արդեն Մարտակերտ ժողովուրդն են եկալ, մին դամաշնիկած, կեսը տկլոր, դե սոված է մասին պենչում ասում։ Վերջը շուշուտ մին չորս ընգաձիալım խճկալ մի մեշուկ ու մաջ, մի հատ փիչում երկալալ, փադի փիչ, մի մեշուկ փադում ածալ, մինքան էտի աման չաման, մեկ էլ տանը ինչ ուտելիք ըլալա, մինքան է զակը, դե կարել էլ պիտի մետ անիմ, էդ լա հվաքում պահունց տանիմ, մինքան է զակատի բանկայիմ տիրալ, ու մեկ էլ մին ստի բաչոկի մաչի բենա ելալ մինքան է, վերմիշիլա, բրինձա, կոֆեյա, ինչ կա լի, ինչու կա այդ պահին։ Դի այդ բաչոկը լա ստի կոթ համբռնալում ինձ նդ քաշում տամ։ Մենք դուսում եկա մղակը, պա վեճ մաշին կա վեճ պեն, տեսալ խնբադա մի մաշինա կյամ։ Վերջը ամուսինս կանգնեցրալ այդ մաշինը։ Դե ինքը մնամա տանը, ես քինամում արդեն Խոջալու։ Կես մեշուկ ալյուրն էլ այլալ։ Իսկ նհդ տարալում։ Տարալում դեղ, այդ ալյուրը հաց ենք թխալ, իշամ տեսալ Մարտակերտա զոհվածի ծնող ալացին լավ եկալ, իրանց նհդ կուճիր խոխենք պենել կան։ Ասма էմել կիկա այդ տազը ինձ տակ, ասում պախը մինակ տազնում տամ, այդ մնացած մակարոնը պենել եմ տվալ, հովա պատկերացրալ, թամուկ պիտի թողենք դուսկյանք։ Այն լիգի տրքեիս տանատ, գոնե մին հուշ, գոնե մին, այնքան որ մեր փաստաթղթերն էլ չի լալ լրի մեր ձեռքեն, հատը դի ենք դուս եկա։ Ասանք դե քինամ ենք ռուսներ են կողքը, էս ամեն ինչ պրծնանա, ետ կելանանք մեր տոն, մեր տեղեն, մեր կյանքեն, մեր ապրուստեն, 28 տարի անիս, ստեղծիս, տնիս, ու գոնե մի հուշ, մի նվեր, մի հիշատակ քու տանատ ինի վեճ, բայց դե էլի ասում ես, գոնե կանք, գոնե կանք, այդ ամեն ինչը էմելալի կամ ստեղծինք։ Ամուսինս էլ աշխարհազորային էր, Դավիթը պոստեր էր ամուսնուս հետ, տղաներս էլ մի քիչ ակտիվ աշխուժ էին, Տիգրան Բլոգը Աշոտեն ժամանակ այստեղ ցույցեր էր կազմակերպում, ավելի շատ ըմլալ վխեից լի, հանկարծ որ արդեն խնաբա դնելալ, արդեն մեր տնից մի քիչ վերև ընելալ, դիմացից ընելալ, այդ պահավտի մի քիչ ավելի շատ ըմլալ վխեից վեր երեխաների կյանտոն։ Դե ճիշտն ասած, սկի թայրել չի լալ, վառելիք չի լալ, մաշինի մը ընդհանրապես բենզին չի լալ, վերջում էլ վեր արդեն պիտի դուս կյանք։ Եկալանք Հայկազովա այդ բենզինին տեղը մի քիչ սպասալ, մի քիչ վերնա 2 ժամ սպասալանք։ 2 ժամ սպասալանք, տսալն վեր դիխուխենք չեն լի վեր կկարին, կռվավ, դավավ կամ առաջ ընկնելավ, իրանք սուսուփուս համեստ վնն կնան, տեղ էլ այդ տեղը չի լալ։ Հետո աղբերս զանգատվալ, իրանք էլ մարտունա պիտի կային, ասալն կալոնավ դուս ընկյա, աղբերս գիտացալա թա թորները նհտնն ընելալ, գիտացալա թա ժողովուրդն ընկալոնավ դուս կյամ։ Եկալա ընկալ թորքերեն մաչը, 8 խոխամշինի մաչին քյորփա խոխենք, 2 տարեկան, 3 տարեկան, ստիլի այդ տարիքի խոխենք։ Եկալա մնացալ թորքերի մաչին, նինգիզ ասադու մաչը անգալ։ Խոց խաթրու հետո 4-5 ժամից հետո իրան պեցն թողա, բայց մունք ոչ մինին տեղյակ չենք։ Մեծ աղբորս ընտանիքից խաբար չում, այդ մին մեջնակ աղբորս ընտանիքից խաբար չում, դե մերունք լոխ մարտունի են։ Ուստի էլի տեղ էլ այնքան ամեն ինչը ակնթարթային այլ զարգանայիս, հսցրալ չս մտածիս, մի հատ որ ասում ա, անալիզային, էսլի տեսնաս, բայց որ ստի ա, ինչան իմ, անընդհատ մինի-մինին հտան շուշուտ ստի գրեջ չս լա կենտրոնանաս, լա ստի անջատված, բնազդաբար, ստի ինքը լալ գործեիս։ Եկանք 2 ժամ էլ քաղաքում ննք սպասալ բենզինի, հետո աղբերս ասալա, էս սպասում չենք, քինամնք, հյուրու մաշինում ինչքան կինի, ստական-ստական յուրուր կփոխանցինք, առաջ կենանք։ Եկալանք մնացալ քաղաքեն տակեն։ Ու այդ պահին մեր մեքենայից առաջ մին մեքենայա, գուրզավոյ մաշինա, ժողովուրդը մաչին, սելի նիակալալ։ Մեկ էլ դե մեքենայի մեջ այդ պատուհանները պենը փակած, մեկ էլ այդ ուժեղ որոտում սկանում, գիտում չում, ինչ սեսերում սկանում։ Դե ես այնում հոգիս ցավում ալի այդ մարդկանց հետ, այդ հորը կյամա իրանք գուրզավիկին այդ կուզովը։ Մեղալաստի եմ մտածում։ Հետո տեսա ժողովուրդը վազ-վազն անում, խոսում են, պայթուն այլալ, բենզինա դրակալ, դե հուվա պատկերացնում թա էտա ելալ։ 3 օր մնացալ ենք ճանապարհին։ Մտածում ասում, երեխաներս այդ կամրջավը անցկենան։ Տիգրան էսպես թողին, որովհետև այդ բլոկադեն վախտը, այդ անընդհատ յուրան փիս-փիսպեներ են լալ կիրոտեիս, անընդհատ յուրան շանտաժն լալ անեիս, ադրբեջանցիները օրը 100 քանի հատ մենակ այդ յուրանց կոմենտարյանները, այդ յուրանց գիտում չում սպամերը ջնջեիս են լալ տղաները։ Ու Աշոտեն դեմքը վեր ցույցերը նեիս ալալ ստեղ եւ այլն։ Միակ խնդրանքս Աստծուն ասամ, խուխենք ստղավ անցկենան։ Վեր եկանք ասալ արդեն Հակարի, հիմա Տիգրանեն, դե գիտում չում ոնց ասին, վեր վախ է վեճ։ Ասում Տիգրան, ցոր տալի պատար կապիշոնը ստի քաշի գլոխդ, ուզում չում խոզ դեմ կտեսնա։ Դե խոխայա, հələ հասկանում չի, ասում է, «Է դե մամա, չէ, պետք չի, տաքա»։ Ու ասում, դե յուրան էլ հետաքրքիր ա, ուզում ա եշի։ Մենք մեքենան կանգնեցրալը, Աշոտեն դուս են կալալ, ասում ա, «Դու կամերին ռչին վնկած»։ Դե էլ արդեն իմս ինձ ա հասալի, էլ գիտում չում։ Դավիթին էլ դուս են կալալ, ասում ա, «Բաղաժնիկը պեցրա»։ Կարում չում բացատրիմ, թա ինչում զգացալ, թա մռալում, թա սաղում ելել, թա հունցում անցկացալ էն անգյունը։ Վեր անցկացալ, դե մին 4-5 մաշին ենք հլալ, աղբերս ալալ, քուրս ալալ, էմին աղբորս ընտանիքն ալալ, ստիլի, մունք ենք հլալ։ Ես ու քուրս փաթաթվալ ենք։ Վեր ասում ա, մի ժամ ա դռալ, գյում չում լաց ենք քնում, ուրխանում ենք, դատարկ վալանք, թևաթափ ենք տրալ, այդ մարդու մեջ ինչքան զգացմունքն է կա, լոխտը ուրխանաս վեր անցը զգացալ, տխրվիս վեր տա վերջինն է, ու մինչև այսօր էլ վախտանում շուշուտ գործերը անում ու նստում, գիտում թա մին ճանապարհ ա եկալում, ու պիտի ետ դռնամ քինիմ իմ գործես, իմ տանս, իմ տղես, իմ վղես, իմ ճիրիս, իմ գերեզմաններես վեր պրոշը ճակում ա կարում չսկինալս։ Սպասում եմ, սպասում տեսնամ այդ մաշինի հիբակյամ, նստենք քինանք։ Թուրքի հետ անհնար էր, քանի որ նա դահիճ ա, դա սպանուղ ա, այդ ակնաղբյուրի դեպքերը, խաղաղ բնակչությունը, երեխաները, քանի-քանի տարեցներին մորթալ, կտորալ, թիք-թիքյա ըրալ, այդ ամեն ինչը տեսնալավ եւ անընդհատ իրանք արդեն Ասկերանի մոտակայքում լինելով, այդ բարձրախոսներով իրանք անընդհատ սպառնում էին ժողովրդին, անընդհատ վախեցնում էին։ Մեր հարևաններից եղել են, որ իր գյունը քեցալ են տուն, դե մծ-մծ մարդիկ են լի, ասան, քինանք մրտանավը տղավը լհամին պեն յորոնինք, բառիս բուն իմաստ այշամ տսա տկլոր, մին դամաշնիկան է փախած եկալն, ասում ա, էնն նիտռած, ու անընդհատ վխցցնում են, փիս-փիս պեներ են ասում, փիս-փիս պեներ են անում, դրանց հետ հնարավոր չի։ Էն ժամանակներում մրշենում ա, մեր գյուղից ներքև թորքի շեն ա իլան։ Էվեր ասում ա, թորքը նհդ հնգրոթ ու նրա քիրվայություն ըրա, բայց մահակը ձերք հատ վեր մլտինիլ։ Հələ այդ վախտը խաղ աղա իլալ, բայց իրանք միշտ խաբել են, իրանք միշտ գյուղացալ են։ Մեր անասունները սաղ իրանք են ըլալ տնեիս, մեր ղազերը, մամաս ղազ ալալ պհեիս, 39 հատ սպիտակ ղազ ուրուր հտատի քինամն։ Կյամստուն կան վեճ արդեն տանում են, կամ թեկուզ ամեն մին պենավ լի, մարդասպանություններն էլ ալա շատ, գողություններն էլ ալա շատ, բայց դե էսքան էս ամեն ինչի մեջ ավ անցկնալավ հնարավոր ա թուրքի հետ, երբ որ թուրքը հայ կնոջը մաչան կես արալ Մարաղայի դեպքերում այդ ցցին երան տիրալ պենին երան հնարավոր ա դի մարդին հետ ապրել։ Դա բացառված ա։ Իսկ քու ասում ա կռիվ չնրալ, պահին չնրալ, պահին չնրալ, պա մեր այդքան զոհերը։ Հարևանիս փեսան, ինքը Ռուսաստան այլալ Ռաֆոն, Ռուսաստան ա թողալ ա եկալ ու իրա մասին, վեր ասիմ, լեգենդներն մենակ թա քանի հոգու դեմ ա պայքարալ, թա ինչ պայքար ա տարալ, վեր հետո իրան դիակը տվալն, ասալն, էս մարդին, թորքերն են ասալ, էս մարդին արժանավայել կտանիք թաղիկ։ Էն մին հարևան էս խոխան չկա, Արսենը, էս մին հարևան էս խոխան չկա, Տիգրանը, էն վերևի թաղի հարևան են Արմենը, վեր մեր հրսնքեն Մակար Բաշին այլալ, հարևան է տեսնիկյամ, հնգերի տեսնիկյամ, բարիկամ է տեսնիկյամ, տեղացու տեսնիկյամ, լուղջիս, լուղջիս, լուղջիս է վեր ասում ա դարդ ունենք, լուղ ցավ ա, ամեն տեղ են ցավ ա տամ։ Ես միշտ ասում եմ, ընդամենը 6 սանտիմետրում կարող մտածիմ, ես ինձ տիվ լի բնութագրում, եթե իրոք մի քիչ մտածում ես, գիժվում ես, այն ոնց են ասալ Երևանի խելագարներին, որ էլ չեն խելագարվում, բայց վեր մտածում ես մեկ էլ, մունք պարզապես ինիլ չենք, կցեղասպանվեինք մենք այնտեղ։ Դուզա այդ ամեն ինչը մզտը շատ մեծ ցավ ա, շատ տառապանք ա, լուղ տիժեր ա մզտը, շտղետ նիսկյամ ցավ ա տամ։ Ու դի չի վերմունք ստեղ կամ լավ ենք ապրում, կամ գիտում չում ինչ, կեսից էլ կես մարդ ենք տրալ։ Անգամ այն մարդը վեր յուրան անձնական լիստի իլալ չի, բայց միշտ աշխատում զգուշավորինից։ Հարևանետ իլալա, հնգերիտ իլալա, դասարանցոտ իլալա, ամեն տանա երկու-երեք զոհ կա, ամեն կարում ենք ուրխանանք։ Տառապանքը մի կողմից, կարոտախտը մի կողմից, այդ զգուշավորությունը մի կողմից, այդ Գիտեմ չուն, վախասիմ, սարսափասիմ, ամեն ինչ ստի ուզումս հաշվարկիս։ Սա ապրել չի, սա գոյատևել ա, սա գում չում, գում չում ինչ բառեր ավ ասիմ։ Արցախը տա հենք տար չիլի, Արցախը տա օդն ա, քու մանկությունը տա, քու էդ ապրած ամեն ինչը տա, մի խիլա հռը տեղ այլ քո բարբառդ հնչում ա, սրտդ պուքակյամ, ուզում ես անպայման շրջվիս, ասիս՝ բարև ձեզ, պա մունք էլ ենք արցախցի, ուզում ես ստի խտիս Արցախը, ուզում ես էդ ճիրան մինկատ թախվիս, ուզում ես մհդ էդ օդը ստի շնչիս, թոքերդ ածիս։ Հտը էդ ա Արցախը։ Ու ամենտեղ Արցախ ենք մանկյամ, շտեղ քինամ ենք, ամենտեղ էլ լավ ա, էլի մերն ա, սա մեր մեծ հայրենիքն ա, բայց եթե քո հայրենի տունը չկա, քո հայրենիքը չկա, եթե քո բարբառը չկա, քո մայրենին մի այլ ձև ա, խոսում եմ մեր բարբառով, սվրցնում եմ մեր բարբառով, նկարում եմ մեր բարբառով, էդ մեծ հույսը մեր սրտում պահում ենք, հանցու քինինք մեր տեղը, մեր տեղը ընդեղ ա։ Ես իմս ում ուզում, ես շտեղ մտածամ, իմ հողորտվա քրծերս ում ուզում, իմ ընքեցած կածանես ում ուզում, իմ էն սվերած ձևերն ում ուզում, էդ շփումն ում ուզում, մերն ա, էլի մերն ա, ինչքան էլ հնարավոր ա, պիտի լավն ենք տանում, ինչքան կարում ենք սվրցնում ենք, ինչքան իրանք ոնին լավ տայ ենք յորոնում, հու արցախցիներին հետ շփվում ա, իրոք իրանց կարծիքը լրիվ փոխվում ա։ Ու վերստի մին պենինի մուք քինյանք, իրանք մզանա առաջ են քինյան, որովհետև իրանք էլ են ուզում էդ կյանք հավ ապրին, էդ մաքրամաքուրը, էդ արդարը տեսնան։ Ընդեղ ժողովուրդը անշահախնդիր են ելել, սրտացավ են ելել, հոգացավ են ելել, յուրեր քյոմագյանող են ելել։ Ուզում քյամ հուշարձանեն տակ են նստիմ, վշտեղ իմ պապա ելա նստեիս։ Տա գյուղի ամենասկզբնամասն ա, երեկոյան հվկվեիս ընկլալ տեղ մուք երեխաները, որ արդեն լոխ ներքևից կյամն լի ծնողները պեն, են վաղտ կոլխոզ ա ելել, լոխ քինամն աշխատում, մաշինեն տղավն կյամ։ Ու տա մզատե մծ գյուդում չում լի ինչ հելա, որ քեցալ ենք ծնողներին դիմավորալ, գյուղ մտնողին դուրս գալուն մունք ընկլալ դիմավորեիս, մեր հողորտվա խաչին տակն ա։ Նո ուզում քինամ դեղ նստիմ, տի եշիմ, հաղորդվիմ, նորից Աստծուն խնդրիմ, իմ շորեկած քարս, քրծս, դե դու ուզում։